Քիզնական մարմնի դիտել հարվածեպային գնդակի հետագիծը։ Իսկ պետք է գնդակով հարվածի դրեսը ձիարը սուբա։ 3-4 ֆուտբոլիստներով հարվածած դիտում։ Հենց առաջին ռոպեներից ճշտ ծառայելու դարպասին դրիսա փոխանցում է։ Իսկ մնացած ֆուտբոլիստները Տուգանային հրապարակի ձախ եզրային հատվածում են։ Տեսեք ինչ վտանգավոր հարված է։ Բրցակցի պաշտպանությունը հարված եւ հաջող է խաղում Ղազարյան։ Փոխանցում դեպի ձախ, իդեպ մեծ ուժերով է գրոհում Ալաշկերտը եւ տեսեք ինչ է ցույց տալիս մրցավարը։ Մրցավարը նշանակում է 11 մետրանոց Ստուգանային հարված ի վնաս Շիրակի։ Անկեղծորեն խոստովանում են, դժվարանում եմ ասել կար այստեղ խաղի կալունների խախտում թե ոչ։ Համենայն դեպս Շիրակի ֆուտբոլիստները փորձում են վեճի բռնել։ Տեսնեք երկխոսություն Մալաքյան Էլիազյան։ Հավաքանը թափ է առնում, հարված եւ հաշիվը բացված է։ 1-0 առջևում է Ալաշկերտը։ Տուգանային հրապարակում են եւ նրա մերձակայքում։ Բարձրից փոխանցում, գլխի առված հիանալի է խաղում Գոր Էլիազյանը։ Տեսնում է գնդակը Ժան-Ժակ Բուգուինը, շատ լավ է դրիսա։ Առաջ է շարժվում։ Փոխանցում դեպի Կարեն Ալեքսանյանը, Բուգուին, Ժարժակ Բուգուին, հարված հիանալի է խաղում Ստեփան Ղազարյան։ Բուգուին փոխանցում Տուգանային հրապարակ, դրիսա, Դավիթ Հակոբյան, Դավիթ Հակոբյան։ Գևոր Կովարիսյանը պայքարեց գնդակի համար, գրում է Ալաշկերտը, Նարեկ Դավթյան, լավ փոխանցում է կատարում աջ եզրային գոտի Մալաքյան։ Փոխանցում Տուգանային հրապարակ, հիանալի է խաղում Գոր Էլիազյանը։ Աջ եզրային գոտում Ժարժակ Բուգուին, հապս է տալիս, Բուգուինը մտում է Տուգանային հրապարակ, կարելի հարվածել, փոխանցում, մրցավարը հաշվում է գնդակը, 1-1, այո, պետք է նշանակել 11 մետրանոց Տուգանային հարված, բայց հաշվում է գնդակը, ով է խփում, Բուգուինը, այո, Ժան-Ժակ Բուգուին, 8-0 գոլա երկրի առաջնությունից, փոխելու է որոշումը, զարմանալի է, ինչ տեղի ունեցավ, կարդիր քարտ, Կարմիր քարտ, ու դարպասապահին, այդու ամենայնիվ մրցավարը ցույց է տալիս 11 մետրանոց նշակետը, կարծում եմ դա չի խանգարի, որպեսզի Ժան-Ժակ Բուգուինը խփի իր գնդակը, հերթական 8-րդ գոլը երկրի առաջնությունից։ Մարը ես ճիշտ էի, բայց հիմա կարևորը Ժան-Ժակ Բուգուինի դիպուկ հարվածն է, տեսնենք, Բուգուին թափ է առնում, հարված, գոլ, 1-1, վերջապես գնդակը հայտնվում է Հուրերի դարպասում և գոլի է հինակ է դարդում Ժան-Ժակ Բուգուինը, 1-1. Եվ այսպես արդյան ֆուտբոլիստները երկրորդ խաղակի սունիք։ Կարեն Ալեքսանյան լավ փոխանցում է կատարում դեպի դրիսան։ Կարեն Ալեքսանյանի գրոհը շարունակում է մեր Դավիթ Հակոբյանը, փոխանցում որից Կարեն Ալեքսանյանին, դե քեզ տեսնեք Կարեն, չկա խաղից դուրս վիճակ, փոխանցում, 0-3 հաշվով զիջել է Շիրակին, այո, շատ հետաքրքիր առաջնություն է, անկանխատեսելի, ինչ ավելի իհարկե դիտարժան է դարձնում այս մրցաշրջանը։ Շիրակցիների մոտ է գնդակը, Միլոս Ստամենկովիչ, Դավթյան, Ստամենկովիչ, Կարեն Մուրադյան, անցնում է երկու պաշտպանից, Կարենը մտնում է Տուգանային հրավարում, փողոցում է կատարում Բարիկյան, մի քիչ ուժեղ կարելի էր հարվածել, Բարիկյան, երի խախտում Բուգուին, Էմանուել Գյանքին խաղից դուրս վիճակի վախտուսակարից մրցանում, Կարեն Մուրադյանը իր բորեքն է արտահայտում եզրային մրցանային և ստանում է բոլին քարտիչի համար, ինչի համար է Կարեն Մուրադյանը դա անում, ինչի համար։ Եվ ահա ֆուտբոլասերները համերաշխորհեն սկսում են իրենց բողոքը արտահայտել, ասենք այսպես փոքրիկ միտինգ, հիմա այդ բառը շատ դուրված է Հայաստանում,
իսկ գնդակը խաղի մեջ պետք է մտցնի Տիգրան Հախնազարյանը, փոխանցում է դեպի աջ, համար 15-ը Կարեն Մուրադյան, դեպի Վաղագն Մինասյան, թիմի առաջը փոխանցում է կատարում վերջինս Աչեզրային գոտի գնդակին փորձեց հասնել Միրան Մանասյանը, նետում են Ալաշկերտի ֆուտբոլիստները, 1 րոպե է մնում հանդիպման ավարտին, հիմնական ժամանակի ավարտին մրցավարը կարծում եմ ավելացնի արդավազը 4 րոպե, քանի որ չնախատեսված միջումներ եղան, Ռոբերտ Դարպինյան, Մուրադյան, Կարեն Մուրադյան, Գևոր Քովանիսյան, Բարիկյան, Տիգրան Դավթյան, շրեքի ֆուտբոլիստները ճշտում են գործադրում ացացի իսադաշտում պերացում դեպի Ռոբերտ Դարպինյանը, նասնի Ռոբերտ Դարպինյանը ոչ, հարված հյուրերի դարպասից, 30 վարկյան է մնում հանդիպան հիմնական ժամանակի ավարտի, տեսնեք ինչքան է ավելացնելու Զավեն Հովանիսյանը, 4 գուցե 5 րոպե, բանանցը հավասարեցնում է հաշիվը 3-3, պատկերացնում եք 0-3 հաշվով զիջում էր Գանձասարին և կարողանում է փրկել հանդիպումը, այս է ֆուտբոլը, հասկանում եք, որ սա խաղ է, այդպես եղավ նաև Ռուսաստանի առաջնությունում Կուբան Սպարտակ մրցավաճում, որն ավարտվեց 3-3 հաշվով, գրոհում են Շիրակի ֆուտբոլիստները, նորից ձախ եզրային գոտի և անկյունային ոչ, գնդակին հասնում են Նորայ Սահակյանը և բարձրից փոխանցում, և խաղն ավարտված է արկերի ֆուտբոլասերներ Շիրակ Ալաշկերտ, 1-1 դիտարժան մրցավեճ էր, մենք էլ ավարտում ենք մեր ռեպորտաժը։